Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, 21 TV-ի եթերում օրը բարին է։ Ես Սուրենն եմ Փարլևանյան ու շատ ուրախ եմ, որ լավ տրամադրություն մաղթելու համար ես եկել եմ 21 TV-ի ու ես տաղավարից ասում եմ ձեզ բարի լույս։ Ուրբաթ է այսօր։ Ուրբաթ շաբաթվա վերջին աշխատանքային օրը, հունիսի 17, ովքեր այսօր են ծնվել, սրտան շնորհավորում ենք մեր ամբողջ անձնակազմի կողմից։ Հայր ջան, մենք ձեզ շատ-շատ ենք սիրում ու ուզում ենք, որ մեր թողարկումների թեմաները ձեզ հոգի առազատ լինի, կարևոր լինի եւ մատչելի, հաճելի, այնպես որ անում ենք ամեն ինչ, որպեսզի ձեր օրը լավ սկսենք։ Լավ ինֆորմացիա է պետք, իսկ լավ ինֆորմացիան դա առաջին հերթին մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլյամ Գետլովից է, ով արդեն գրեթե բոլոր մոլերում եւ շատ վայրերում տեղադրել է խնձորի հյութ քամող սարքեր, որը ձեր աչքի առջև խնձորի հյութ է քամում եւ սիրով մատուցում է ձեզ թարմ ֆրեշի տեսքով խնձորի, այդ ինչ լավ բան է, շատ սիրուն ու հաճելի անակնկալ է երևանցիների համար, ժամանակը կգա ամբողջ Հայաստանի տարածքում կլինեն եւ բոլորս կարող ենք վայելել այդ հյութերը եւ Արլյամ Գետլովից դուք կարող եք ձեռք բերել բնական հյութերի տեսականի, բնական չրերի տեսականի, մեղր, խնձորի տեսականի եւ շատ ավելին։ Շնորհակալություն նաև մեր հաղորդման հովանավոր Սովրանո ընկերության, ով ներկայանում է բալկոնի ապրանքանիշով արդեն 24 տարի եւ բալկոնի ապրանքանիշը վաճառում է ոչ միայն Հայաստանի խանութներում, այլ նաև Արցախի խանութներում։ Մենք շատ ենք սիրում բալկոնին, որովհետեւ նա որակի հետ կատակել չի սիրում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, մեզ հետ լինելու եւ մեզ վստահելու համար։ Մի փոխեք հեռուստալիքը, շատ հետաքրքիր ու կարևոր թեմաներից ենք խոսելու, իմ հյուրի հետ կխոսենք բնության, էկոլոգիայի, կենդանիների պաշտպանության մասին, այնպես որ եթե հետաքրքրեցես, մնացեք մեզ հետ։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր զրույց եմ ես սպասվում, մեր հյուրը արդեն տաղավարում է, Մարիամ Տաշյանը, Eco News AM բնապահպանական տեղեկատվական կայքի խմբագիրն է։ Eco News-ը արդեն ինչ-որ բան ասում է, բայց հեսա ճակերտներն ենք բացում ու տեսնենք, թե ինչ կարևոր թեմայի մասին ենք խոսելու։ Մարիամ ջան, բարի գալուստ, բարի լույս։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Միասքանչ, դուք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մարիամ, նախ առաջին է ինձ հետաքրքրումը ձեր մասնագիտությունը, ով եք դուք մասնագիտությամբ։ Ոե, ես կրթությամբ լրագրող չեմ, տնտեսագետ եմ, բայց մասնագիտությամբ արդեն երկար ժամանակ աշխատում եմ որպես լրագրող, խմբագիր, հետազոտող։ Դոկումենտալ լրագրող կարելի է այդպես համարել։ Հետաքն այս ֆիլմը, որի մասին խոսելու ենք, ավելի շատ հետաքննական բնույթի է։ Ահա։ Այն ֆիլմը, որի մասին խոսելու ենք, դա Մարիամի ֆիլմն է, որը վայրի կենդանիների առևտուրի մասին է խոսքը։ Հիմա կարող եմ մտածեք, թե այդ ինչ նոր բաներ եք ասում, բայց իրականում կա դա ու կա դրա դեմ պայքարող մեծ խմբեր ամբողջ աշխարհում, որոնցից մեկն էլ հենց Մարիամի խումբն է ու ֆիլմը կարելի ասել ճանաչողական ֆիլմ է, մեզ կօգնի ավելի ճիշտ հասկանանք, թե ինչ է նշանակում վայրի առևտուր։ Վայրի առևտուր եք վերնագրել ֆիլմը ու հիմա եկեք բացեք մի քիչ։ Վայրի առևտուր եմ վերնագրել իրականում, որտեվ հենց վայրի կենդանիների առևտրի մասին է խոսքը եւ ոչ թե այդ իմաստով վայրի, այլ այդ երևույթը, որ մի քիչ խորը դիտարկենք, ինքը ստացվում է վայրի ձևով իրականացվող առևտուր, ավելի շատ վայրենի առևտուր, վայրենություն, այո։ Դա կենդանիների հաշվին գումար աշխատելու միջոց է ու շատ կեղտոտ պրիմիտիվ օրինակ կբերեք։ Պրիմիտիվ օրինակ բերեմ, Աֆրիկայում կենդանիները բռնվում են վայրի բնությունից, շատ հաճախ ձագերը մորը սպանում են, ձագերին բռնում են, տեղափոխում են ինչ-որ երկրներ, այդ թվում նաև Հայաստան, պարզապես որ գումար աշխատեն, իսկ այստեղ որ գնում է կամ տեղափոխվում է այլ երկիր, այդ մարդկանց զվարճանքի համար է ուղղակի, ժամանց զվարճանք, ոչ մի նպատակ այլ չի հետապնդում։ Հասկացա, բայց խնդիրը շատ խորքային խնդիր է ու այնպես չի, որ վերջի շրջանում են դա անում, դա ինչքան մարդիկ կան, այնքան կա վայրի։ Հա, ուղղակի մենք հասել ենք նրան, որ արդեն բազմաթիվ կենդանատեսակներ վերացել են եւ մեծ մասը կանգնած են վերացման առաջ, արդեն կարմիր ցուցակը միջազգային գնալով ընդլայնվում է տեսակները, կրճատվում են, մենք մարդը իր գործունեության արդյունքում հետևանքով այսպես թե այնպես վնասում է վայրի բնությանը,
այդ ծվում նաև կենթայիներին։ Ու մի հատ էլ չեմ կարծում էլի, որ զվարճանքի համար, ժամանցի համար, գումար աշխատելու համար կարիք կա, որ լրացուցիչ անգամ մենք վնասենք։ Մենք հիմա կարծում եմ, որ հասարենք ենք գետին, որ պետք է բոլորս մտածենք միայն պահպանելու մասին, որքան հնարավոր է, որտեղ մենք sense tenants մեր գործունեությամբ վնասում ենք բնությանը։ Վնասում ենք, այ ու ակնհայտ զգացվում է տարբերությունը, որովհետև հա կարմիր գրքում ավելանում են ամենները տարեց տարի, ու իրականում կարմիր գրքից էլ են դուրս գալի, որովհետև եթե կան կենդանիներ 20 տարի առաջ, որ վերացման եզրին էին, հիմա վերացած են լեշնակ։ Այո, իհարկե։ Ու պետք է վախենանք նրանից, որ մեր շատ սիրելի կենդանիները շատ հնարավոր է վերանան, ու մենք չհասկանանք, թե ինչպես մենք վերացրեցինք, հա։ Իհարկե, ու յուրաքանչյուր տեսակի վերացումը իհարկե իրանից ենթադրում է բազմաթիվ էկոհամակարգում տեղի ունեցող բազմաթիվ խախտումներ, փոփոխություններ, որոնց մարդը ուղղակի չի կարողանում, երկիր մոլորակը եւ այդ թվում մարդկությունը չի հասցնում հարմարվել։ Այսինքն, եթե նախկինում մենք դա անում ենք շատ ավելի տեմպերը դանդաղ, հիմա մենք դա անում ենք շատ ավելի արագ, ու մենք ուղղակի չենք հասցնում հարմարվել փոփոխություններին։ Այո, ժամանակի եւ տարածության մեջ արագացել է եւ ինֆորմացիան եւ մյուսը, այսինքն դուրս է գալի վաճառքի, հա, ինչ որ կենթանին շատ արագ վաճառվում է, պահանջարկը կա։ Գիտեք, ամենամեծ գները կընդհատում եմ, ամենամեծ ցուցանիշը, ցուցիչը, որ ինչը տեղի ունեցավ մարդկության հետ, ինչը մեծ հավանականությամբ հենց վայրի բնության առևտրի հետևանքեր, դա կորոնավիրուսի համավարակն էր, որովհետև այսօրվա ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ վայրի բնության հետ խախեր պետք չի անել, կենթայիներին բռնում են, դրանք այն կենթայիները այնտեղ ունեն իրենց ապրելու համակարգը, իրենց վիրուսները, իրենց բակտերիաները, մենք իրենց վերցնում ենք, բերում ենք, լցնում ենք ինչ-որ մի տեղ, որտեղ նրանք բոլորը միասին խառնվում են, ու ի վերջո դա մարդկության տեսակ ինչ վնաս հասցրեց բոլորս տեսակ։ Եկեք հասկանանք, որ երկիր մոլորակը իրականում եւ գլոբալ տաքացումների շեմինա եւ կենթանաբնության վերացման շեմինա, որովհետեւ անընդհատ թռնում են ռակետներ, մյուս եւ վիճակը շատ ծանր է, բայց մենք մտածում ենք մեր դրախտի մասին, մեր Հայաստան հայրենիքի մասին, ու ամեն մեկս մեր տունը պետք է առաջինը, հա, մակրենք, հետո հարևանին էլ ասենք, որ սենց չի նենց, ինչ կենթաններ կան, որ մենք կարող ենք ուղղակի մեր սովորական հորդորով փրկենք այդ կենթաններին, որ ասենք մի արեք սա, որովհետև դա ազդում է էս։ Ես հեսա ասեմ ձեզ, ֆիլմում, Վայրի առևտուր ֆիլմում ես իրականում մի մոտավորապես դիտարկել եմ 2017-ից 22 թվականներին տեղի ունեցած իրադարձությունները, ու ես բավական երկար այդ ֆիլմի վրա, մի 3 տարի երևի միայն հետազոտական մասն ա եղել, հետաքննական, փորձել եմ ուսումնասիրել, թե ովքեր են այդ մարդիկ, որ կազմակերպությունները, որտեղ իրականում դա ավելի շատ գումարի մասին ա այդ ամեն ինչը, փող աշխատելու մասին կենթայիների հաշվին, ովքեր են այդ մարդիկ, որ բերում են առևտուրեն, անտանում են եւ այլն, ես հասկացա, որ վերջի մի 2 տարիների ընթացքում տենդենսը ու գլխականակը կենթայիների ներմուծման ահավոր շատացել ա, ու պատկերացրեք, մի փոքրիկ Հայաստանում մենք այսօրվա դրությամբ ունենք ներմուծված 40-ից ավել ընձուղտ, որոնք արդեն մեծ են ու պահվում են, ընդամենը բերվել են այստեղ այլ երկիր, հավանաբար Ռուսաստան տեղափոխվելու նպատակով, բայց ինչ-ինչ պատճառներով դեռևս Հայաստանում են ու դժվար այլևս կարողանանք տեղափոխել։ Առաջին հերթին մենք բոլորս պետք է հասկանանք, որ կապ չունի այդ կենթանին Խոսրովի անտառից, հա թե Աֆրիկայի ջունգլիներից, հա մենք պատասխանատու ենք այդ կենթայիների համար, որովհետև մենք իրենց հաշվին գումար ենք վաստակել, մեր Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը թույլատրել է այդ կենթայիների ներմուծումը, ու մենք բոլորս պետք է մտածենք, թե ինչ պետք է անենք այդ կենթայիներին, վերջապես դա կենթանի է, կենթանի արարած է, որը ունի օգնության կարիք, որը ընդհանրապես չի հասկանում, թե ինչի իրան Աֆրիկայից բռնեցին, բերեցին։ Նո, հիմա այդ մարդիկ, ովքեր իրենց պատվիրատուներին կորցրել են ու մնացել են այս օրին, մենք ինչ կարող ենք այս ընձուղտերին, ես կարող եմ ավելի ընձուղտերին հլը թողնենք, մենք ունենք շատ, այս վերջերս ես նկատել եմ իմ ուսումնասիրությունների շրջան, որ մի ահավոր տենդենց եմ նկատել, որ շները, կատուները փոխվում են, արդեն տանի կենթայինները դառնում են կապիկներ, մարդկանց մեծ շատ եմ նկատել, որ կապիկ են գնում ու շանտեղ պահում են տանը, դա ահավոր վատ երևույթ է, որովհետև առաջին հերթին այդ կապիկը վնասա ձեզ, որովհետև այդ կապիկին դուք նախ երկար չեք կարողանալու պահել, որովհետև այդ կապիկները ժամանակը, երբ որ սեռահասուն են դառնում, իրանք դառնում են շատ ագրեսիվ ու շատ վտանգավոր,
առաջինը։ Երկրորդը, իրենք շատ տարբեր հիվանդությունների կրողներ են, herpes վիրուսից սկսած, որը մարդու համար կարող է բան լինել, մահացու լինել, իսկ կապիկը ընդհանրապես ոչ մի ախտանշան չունենա, բայց կարող է վարակի մարդուն եւ մարդու համար դա մահացու լինի։ Եվ երրորդը, մենք անիմաստ տեղը ընդհանրապես ոչ մի նպատակ չհետապնդելով վնասում ենք վայրի բնությանը, որովհետև այդ կապիկը, քան որ եթե հասել է այստեղ Հայաստան, նշանակում է ինչ որ միտեղ նրա մորը սպանել են եւ նրան ձակ ժամանակ խլել են ու տեղափոխել են այստեղ, որ ինչ որ մեկը ուղղակի շան տեղը կապիկ բռնի եւ ասի, տեսեք, ես ինչ գլամուր եմ։ Կարծում եմ դա ընդամենը ինֆորմացիայի պակասի հետևանք է, որտեղ ասում եմ, առաջին հերթին այդ կապիկները վնասելու են շատ շուտով ինչ որ մարդու, պարտադիր դա լինելու է, ու իրենք շատ վտանգավոր են։ Տարբեր երկրներում, օրինակ, մտածում եմ, ոնց ազատվեն արդեն այդ կապիկներից, որտեղ իրենք իսկապես խնդիր են դառը, իսկ մեր մոտ դրա մասին ընդհանրապես չեն մտածում։ Դրա մասին մենք մտածելու առիթ ենք տալիս այն մարդկանց, ովքեր արել են այդ քայլը, հիմա թող խիզախ լինեն ու տեր կանգնեն իրենց քայլին, այդ կապիկին գտնեն ճիշտ ջունգլի։ Հայաստանում էլ չենք կարողանալու այդ վերադարձնել։ Ֆոնդեր կա, որ օգնում են ձեզ ձեր ֆիլմի իրականացման համար, կամ Այկայքը eco-news.am, էկոլոգիայի մասին ինֆորմացիա է տալիս այս կայքում։ Պաշտպանության եւ կենդան պաշտպանության մասին ինֆորմացիա, ճիշտ ասած, որպես այդպիսի ֆոնդեր չունենք։ Իսկ Հայաստանում նույն բնապահպանության նախարարության հետ։ Դե, բնապահպանության նախարարությունը արդեն իհարկե անվանափոխվել է, դարձել է շրջակա միջավայրի նախարարություն։ Իրենք դժվար մեզ հետ համագործակցեն, որտեղ մենք պարբերաբար քննադատում ենք իրենց կողմից իրականացվող աշխատանքները։ Իսկ այն մարդիկ, ովքեր պատրաստակամ են համագործակցելու, ինչ պետք է անեն։ Իրանք պետք է ընդամենը նպատակ ունենան պահպանելու բնությունը եւ չվնասելու բնությանը։ Մենք յուրաքանչյուր շատ հետաքրքիր ու կարեւոր թեմայի շրջանակներում պատրաստ ենք համագործակցության, միայն թե դա չլինի իշխան բնության, չվնասի բնությանը։ Այսինքն մեր գաղափարները պետք է համընկնեն, ուրիշ ոչ մի խնդիր։ Այսօրվա Մարիամի օրդ բարի տաղավարը ամենալու նպատակը Վայրի առևտուր ֆիլմի մասին խոսելն է։ Վայրի առևտուր ֆիլմը կարելի է ասել վավերագրական դոկումենտալ ֆիլմը, որը բնության պահպանության, կենդանների պահպանության մասին է։ Մենք կդիտենք հիմա անոնսը, տրեյլերը ֆիլմի, որից հետո կշարունակենք ու շատ հետաքրքիր ու կարևոր հարց, ինչի համար է արվել ֆիլմը, ինքը կմասնակցի ինչ որ փառատոնների, թե ցուցադրվի կինո սրահներում։ Խնդրում եմ, դիտելուց հետո այդ մասին պատասխանենք։ Իսկ հիմա սիրով ձեզ համար Վայրի առևտուր դոկումենտալ ֆիլմի տրեյլերն ենք դիտում։ Կենթային ծնվում է վայրի բնության մեջ կամ բուծարաններում։ Նրան խլում են բնական միջավայրից, մորից, ենթարկում տանջանքների, խոշտանգումների, ստրեսների։ Շատ հաճախ մորը սպանում են, քանի որ նա փորձում է պաշտպանել ձագերին։ Կենթանին տեղափոխվում է երկրից երկիր, թռչելով հազարավոր կիլոմետրեր, անցնելով երկրագնդի շուրջ կեսը։ Անկեր քեզ եմ տալիս, եկա։ Նրանց համար գին են սահմանում, նրանց գնում են, նրանց վաճառում են, եւ այլևս անհնար է վերահասկել նրանց ճակատագիրը։ Կենթանիները պարզապես կորում են վայրի առևտրի ցանցում։ Հեռուստադիտողներ, շարունակում ենք օրդ բարի պոզիտիվ թողարկումը, ու էլ ավելի պոզիտիվ կդառնա մեր թողարկումը, եթե ինչի մասին խոսում ենք ուշադիր լսեք ու հետևեք, որովհետև շատ պրիմիտիվ քայլերից է մեծ հաղթանակները գալիս, իսկ գլոբալ որոշումներ պետք է կայացնենք գլոբալ խնդիրներ լուծելու համար, այնպես որ միասին պետք է լինենք, ուշադիր պետք է լսենք ամեն մի հայտարարություն, ամեն մի բառ, ու հետո, որ ժողովրդական լեզվով ասած, գլխներից չտանք, ուշ լինի, ինչքան կցանկանայինք, լիքը կենդանների տեսակներ կան, որ հիմա պետք էին ու կարելի էր իրենց պահել
unețel în naravoluțiune mer papere, unețel în mers în onere, imam mer hertna. Ai, imam ercu barovel patmec film, masin film, inci ne patacuni. Filmul ne pata că ira cam iar el antamene martcan sutzadrel. Nu antamene da iar că mes ne pata că martcan sutzadrel te înșate reune nu înș pe senet că întâinere Africa e caz num Hayastan. Nu ira cam met mas martcan ce în pat că nu vor Hayastan num ne manz avar nero va ira cam atu met arăptură. Oi nac nu îmi barta și întâga mas ies vor aici leti martcan met amas nu sunt ce gitar voi nastan gocă cocordilos nere n-am o imne pata că merge pata că e rela marcan suistal te inceată eu ne numu vor canva da vena sunt bunuțean. Is cocordul cocordilo sa buțuțiună tu la treli ci ciune în licenzia. Am bocșă întire merge asta nu. Am bocșă întire asta nu asta ni categoria iercărnerum, ena vor iravacan normele, ori înknereșat, terien, ucecunen, nu marcan, zovkirne patacunen, gumaraș, hatelu, kentaineri, hașvin, asta tsohoskelu, terer, talisen. Europa sunt dușvarhe, taxi, vor inketane capic, pahim, drano, urahana. Dar orice vira cam nașca mărda urahana lubanche, nach kentaune, stanjume, că orice chezu coarazat nerine, spătangi, entarcum, lorivani mastere. Mariam John, iprev bnapahpan, verchin talinerin, anantat temaneri meches, en temaneri inche kahvatsa, hens bnutsyan, ekologiyain, kentaninerin, yev verchum ait tsavali paste, vairi areftura. Vastahem teriakes inch mashtabi kentaninerin spanum inch poker inch urbani hamar, ha? Urnuine amenureka. Inch կազմակերպություններ կան միջազգային, որ համագործակցում եք եւ ինչ պահանջներ իրանք ունեն մեզանից, որը մենք չենք կարողանում իրականացնենք։ Տեսեք, այդ դուք ինքներդ ասացիք, որ այդ առևտուրը շատ միշտ եղել է։ Ուղղակի բոլոր ժամանակներում դա եղել է ավելի քիչ ծավալներով, գնալով շատ մեծանում են ծավալները։ Օրինակ փղերի դեպքում, փղերին ուղղակի այդ մի ամբողջ փղին կարող են սփանել խմբին։ Ընդհանրապես փոխոսքի համար դուք չեք պատկերացնի ինչ գումարների մասին է խոսքը, մի գրամը մի հազարավոր, հարյուր հազարավոր դոլարներ է արժի ռնգեղչուներին։ Եթե մենք առաջ չունեինք այդ խնդիրը, թղերը այդքան չէին սպանում ու քանակն էլ որոշ չափով բավարար էր, հիմա մենք լուրջ խնդրի առաջ ենք կանգնած ու այդ ֆոնին համարյա ամեն տարի ստեղծում են կազմակերպություններ, որոնք օրինակ փղերի պաշտպանությունն են ուղված, ռնգեղչունների պաշտպանությանն են ուղված, կամ միջազգային կառույցների իհարկե որ միշտ բոլոր տեսակների եւ բնության հետ կապված բոլոր հարցերում աջակցում են։ Հայաստանում կան հիմնադրամներ, որոնց հետ համագործակցում ենք, օրինակ վայրբնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը, որը Հայաստանում, չգիտեմ, կարող է լսել եք, Դայլայի դեպվայրի առևտրի մաս կազմում արջերի փրկության ծրագիրը, որ չգիտեմ, կհիշեք մի ժամանակ համարյա բոլոր, նո բոլոր չէ, բայց շատ ռեստորաններում այո, օվկիանոսի ձկներն են վայրի առևտրի մեջ մտնում։ Իհարկե, դուք վայրի առևտուրը ինքը ես կենտրոնացել եմ միայն կենթայների մասով, այն էլ մի քիչ խոշոր ու էկզոտիկ, բայց վայրի բնությունից յուրաքանչյուր միավոր, յուրաքանչյուր բույս, յուրաքանչյուր չէ, իհարկե կատեգորիաներով նշված է, եթե ինչ-որ վտանգված տեսակի է, թիթեր եւ այլն, հաստատ գալիս են թիթեռներ են օրինակ տանում, դու այդ ամեն ինչը տեղափոխելու համար պետք է ունենաս մի շարք թույլտվություններ, որովհետև դու դրանով հնարավոր է վնասես բնությանը կամ խախտես ինչ-որ մի բան։ Մեր տարածաշրջանի թիթեռը հայ թիթեռը, այդ տեղյակ լինենք, չէ՞, անձնագիր ունենա երկրից դուրս գալու վիզա։ Շնորհանամ, ասեմ հայաց, ինչա, հենց դա է մեր խնդիրը, որ մենք մտածում ենք այստեղի կենթայները հայ կենթայներ են, իսկ Աֆրիկայից բերածը դե լավ ոչինչ հիմա։ Տանջենք էլի քիչ։ Իսկ Հայաստանից ամենաշատ արտահանվող կենթանին, որն բազենների մեջ են։ Հայաստանի կենթանիներ չեն, հիմնական շատ չեն արտահանվում, որտեղ մենք իրականում այդքան մեծ ծավալի կենթանատեսակներ չունենք։ Բայց թռչունները, ճիշտ ասացիք, այդ գիշատիչ թռչունները երբեմն այս վերջի տարիներին հիմա չեմ հիշում կարի մոտ այդ տվյալները արտահանվել են թե չէ, բայց աֆրիկյան երկրներից, Էմիրատներից գալիս էին այստեղից եւ տանում են որսի համար։ Դե դա իհարկե անընդունելի բան է, որովհետև դա ամեն դեպքում։ Մարիամ ջան, կխնդրեմ քեզ, քանի որ մեր ժամանակը
մոտեցավ իր ավարտին, շատ կարևոր, ամենակարևոր թեման երկու նախադասությունով մեր հեռուստադիտողները այս տեսախցիկով քեզ են դիտում, եթե ունես ուղերձ խնդրանք, առաջարկ, դիմում, խնդրում։ Ես ուղղակի ուզում եմ բոլորին հիշեցնեմ, որ ընտանի կենդանիները, այն կենդանիները, որոնց կարող եք պահել տանը, դա լավագույն դեպքում շունն ու կատուն են, ոչ կապիկը, ոչ արջը, ոչ կոկորդիլոսը, կարիք չունեն, որ դուք տանեք ձեր տուն և իրանց պահեք։ Դրա կարիքը իսկապես ունեն շները, կատուները, որտեղ իրանք սոցիալական կենդանիներ են, սիրում են լինել մարդու շրջապատում։ Իսկ մյուս կենդանիները սիրում են լինել բնության մեջ, դրա համար եկեք չխախտենք բնության կանոնները, որպեսզի բնությունը մեզ չպատժի պարզապես։ Պահենք շունիկներ և կատուներ, իսկ մյուս կենդանիներին թողնենք իրանց համար հանգիստ ապրեն։ Շատ շնորհակալ եմ։ Մեկ էլ ինձ ասես Վայրի առևտուր ֆիլմը որտեղ ենք դիտելու, որտեղ կարող ենք դիտել։ Այս պահին ինքը ամբողջությամբ հասանելի է, կարող եք դիտել մեր YouTube-յան էջում, Eco-News-ի կայքում, իհարկե պատրաստում ենք նաև ցուցադրություններ կազմակերպել ու փառատոնների էլ իհարկե կմասնակցի։ Ես ձեզ նորանոր հաջողություններ եմ մաղթում, թող որ տա Աստված օրը գա, հյուր լինեք մեր տաղավարում ու խոսենք մենք մեզանից, թե ոնց ենք էլ ինչ անենք, որ էլ ավելի լավ լինի, ավելի սիրուն լինի երկիր մոլորակը մեր տունը, մեր տունը պետք է մաքուր պահենք, իսկ մաքուր պետք է պահենք հենց մեր օջախներից սկսած, մեր մուտքերից սկսած, մեր բակերից, նոր մտածենք երկիր մոլորակի մասին։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, իմ հյուրներ Մարիամ Տաշյանը, econews.am բնապահպանական տեղեկատվական կայքի գլխավոր խմբագիրը, իսկ ֆիլմի մասին չենք մոռանում, հենց econews.am-ում կարող եք տեսնել Վայրի առևտուր ֆիլմը, որը ինչ-որ բան ձեզ մեջ կշարժի ու հաստատ կարանք ամեն մեկս ինչ-որ կերպ օգնենք նման լուրջ խնդիրների, նման ծայրահեղ խնդիրների մեջ գտնվող մեր կենդանիների պաշտպանության համար։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, 21 TV-ի եթերում շարունակվում է Օրը Բարի ծրագիրը, ես այստեղ եմ, դա նշանակում է, որ ամեն ինչ լավ է, սիրելի հայեր, ժպտացեք, միմյանց ներողամիտ եղեք, հաճախարեք սիրո խոստովանություն, այդ ամենը կփոխի մեր կյանքի որակը դեպի լուսավորը։ Ասեմ իմանաք, իմ հյուրերը արդեն տաղավարում են 4 գեղեցկուհի հայ կանայք, ովքեր Նուբար հայ ավանդական երգի պարի խումբն են, անուններով ներկայացնեմ, Նազարյան Լուսինեն, Բարի Լույս Լուսինե, Հարությունյան Արուսյակը, Բարև ձեզ, Գրիգորյան Սոնան և Հովանեսյան Նարինեն։ Դուք 4-ով մի խումբ եք, որը որ շատ սիրուն է հնչում Նուբար հայ ավանդական երգի պարի խումբ, հա, և շատ ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Ձեզ Բարի Լույս։ Հազար բարի, մենք էլ ենք շատ ուրախ, ուրեմն Նուբար նշանակում է առաջին պտուղ և խմբի անվան կնքահայրը Թոմաս Պողոսյանն է, իր դրած անունն է, այդպես արդեն 16 տարի մենք այդ անունով ապրում ենք ու արարում ենք, իհարկե 4-ը չենք, շատ որենք, բայց այսօր այսքանով ենք։ Պարոն Պողոսյանի անունը տվեցիք, ես պատկերացրեցի, որ ուրեմն եղել է սկիզբը Ջիվանու անվան երաժշտական դպրոցում։ Այո, աշուղական դպրոց, իրականում կրթության և գիտության նախարարության մշակույթի կենտրոն, նույն այդ Ջիվանու դպրոցը այդ մշակույթի կենտրոնի օղակներից մեկն է, որը հիմնադրել և ղեկավարել է միշտ Թոմաս Պողոսյանը, և Նուբարի ստեղծման ակունքներում ինքը շատ կարևոր դերակատարություն է ունեցել, ինքը այն մարդկանցից է, ովքեր ինձ քաջալերել են խումբը ստեղծելու, հենց առաջին օգնողը, առաջին թիկունքը ինքն է եղել, և մեր տնորեն Սամվել Բալոյանը, հիմա արդեն տնորեն իր որդի Տիգրան Բալոյանը, որոնց մենք խորապես շնորհակալ ենք այն ամեն ինչի համար, ինչ որ ունենք, ինչով, որ իրենք մեզ աջակցում են։ Ես էլ եմ ողջունում Բալոյանների գերդստանին, շատ լավ ճանաչում եմ իրենց, շատ ուրախ եմ, որ այդպիսի հայեր ունենք, ու սերնդը սերունդ փոխանցում են իրենց անելիքները, որովհետև դեռ շատ անելիքներ ունենք։ Պարոնայք Բալոյանները, այսպես ասեմ, աջակցում են յուրաքանչյուր ազգային արժանավոր ծրագրի, և մենք մի քիչ մեծամիտ թող չհնչի, մենք պարոն
concret Samuel Baloiani, Sirili Khmberits meknenk, ce asem Sirili Khmbenenk, ir Sirili Khmberits enk, menk et kentrona hamarum enk mer hayrakan tune, yev mi urish tunel ka vorin menk shat shnorakal enk, Narekatsi Arvesti miutyune, vore menk hamarum enk mer avak yegport tune, bororovin vercheres amsi 14-in, hunisi 14-in Narekatsi Arvesti miutyunum kayatsav mer tsaynaskavarak albumi shnorhandese, vorteg entkrkvats eyin dersi mi taratsashrjani yerker Kharberti taratsk. Շնորհակալություն ենք։ Շնորհակալություն։ Դրա համար Նարեկ Հարությունյանին անսահման շնորհակալություն, որ գնահատեց մեր աշխատանքը եւ որոշեց թեվ տալ մեր երազանքներից մեկին։ Իսկ պարոն Բալոյաններին եւ պարոն Պողոսյանին մեր խորին խոնարհումն ու հարգանքը։ Շնորհակալություն, կրկնակի շնորհակալություն այն մարդկանց, ովքեր հայրենապաշտպան, հայապաշտպան գործունեության մեջ ունեն ինչ-որ լումա, բոլորին շնորհակալություն։ Վստահ եմ, որ ձեզ շատ օգնող մարդիկ կան, ձեզ շատ քաջալերող մարդիկ կան, անհատապես հարցեր չեմ ուզում հնչեցնեմ, որովհետև դուք խումբ եք, հենց այդպես էլ կա, ու արդեն 16 տարի վաղն էլ ունենք սիրուն համերգ։ Շատ սիրուն։ Այդ սիրուն համերգը համշենական երգի պարի նեն նվիրված, հա, այսպես կարելի ասել։ Ընդգրկում է, կազմված է համշենական երգերից ու պարերից, ընդ որում եւ քրիստոնյա համշենցիների, որոնք իրենց համարում են, անվանում են ավելի ճիշտ համշենահայեր, եւ մահմեդական համշենցիներից, ովքեր իրենց անվանում են համշենցիներ, որպես առանձին ինքնություն։ Հայ չեմ, թուրք չեմ, համշենց, հոմշեցի եմ։ Իրենց ուրույն բարբարով, իրենց ուրույն երգեցիկ բարբարով, երաժշտական մտածողությամբ, իրենց հետաքրքիր պարերով, որոնք շատ նման են պոնտական պարերին, ընդհանրություններ շատ ունեն, եւ 4 տարի առաջ առաջին անգամ ներկայացանք մենք այս ծրագրով, հիմա մի փոքր ավելի փոփոխված, բարեփոխված, ավելի հետաքրքիր։ Այ համշենը երկրորդ անվանում Homshen ասացիք, կա լատինական ծագում, հա, Home bar-ից։ Չէ, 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 չէ։ Այդ բարբարային դրսևորում է։ Homshen տունը չեն լինի։ Բարբարային դրսևորում է, չէ։ Բարբարային դրսևորում է, ինչպես ասենք, Ander եւ Onder, Anush եւ Onush։ Համշենի խոսվածքները իրարից շատ տարբեր են։ Մի քանի խոսվածքներ են, կոնկրետ ասենք Արդվինի խոսվածքը եւ այլն տարբեր տեղերի խոսվածքները իրարից բավականին տարբերվում են, ել չասեմ, որ քրիստոնյա եւ մահմեդական համշենցիների խոսվածքները խստիվ տարբերվում են իրարից։ Երբեմն կարող է իրենք իրար դժվարությամբ հասկանան, նախ որ Հյուսիսային Կովկասում ապրող համշենահայերի խոսվածքի վրա նախ սկզբնական շրջանում գրական հայերենը ունեցել էր իր բարերար ազդեցությունը, որովհետեւ այն ժամանակ ինչ որ մի բարի ժամանակ հայկական դպրոցները գործում են եւ նրանք հայկական կրթություն էին ստանում։ Հետո հայկական դպրոցները աստիճանաբար փակվեցին, ռուսական իրականությունը իր խիստ դրոշմը դրեց եւ ռուսերենի ազդեցությունը կա։ Իսկ Թուրքիայում բնակվող, ժամանակակից Թուրքիայում, այսինքն բուն համշենում բնակվողները, Միջին Ասիայում բնակվողներ, համշենցիներ կան, էլի մասնավորապես բուն համշենում մնացածները, նրանց խոսվածքի վրա բնականաբար թուրքերենի ազդեցությունը կա։ Բայց չշփոթենք նրանց երաժշտական մտածողությունը, բացառապես առնչություն չունի։ Բոլորովին առնչություն չունի թուրքական երաժշտության հետ։ Բայց երկու համշենական երգերն էլ ու պարերն էլ տարբեր են։ Ուրեմն կան, որ տարբեր են, բայց հիմա այս վերջերս, քանի որ այսպիսի մի բան կա, կա համացանց, կա ինֆորմացիայի մեծ աղբյուրներ կան, այո, տեղաշարժը շատ է, հնարավորությունը շատ է ինֆորմացիայի, նրանք արդեն այս վերջերը սկսել են շատ շփվել իրար հետ եւ նրանց մեկը մյուսի երգերն է սկսել երգել, ասենք բնիկ համշենցիներ, այսինքն ներկայումս համշենում բնակվող երգիչները երգում են, սկսել են երգել այն երգերից, որոնք ասենք ժամանակին Սերգեյ Վարդանյանը ձայնագրել է, օրինակ Աբխազիայում եւ հակառակը։ Եկեք մի բանի վրա խիստ ուշադրություն դարձնենք մեր ժամանակի, որ քիչ է ժամանակը, այն հեռուստադիտողները, ովքեր շատ լավ պատկերացնում են համշենական երգը, մշակույթը, պարը, շատ շնորհակալ եմ, բայց այն մարդիկ, ովքեր կցանկանային մի հատ հասկանային մոտավորապես որն է համշենական երգը, կխնդրեի ձեզ, եթե հնարավոր է, կենթանի կատարում այն կատարումներից մեկը, որ վաղը անպայման համերգի մասին էլ կխոսենք, որ հնչելու է։ Հավազալի մեր ալեց անդեր, թաքի դում չախս է գողանդեր, աստածունի իմ սևդային անդեր, էգող ինձ իտանող անդեր, աստածունի
Arcin dale bakashi kaye jindi katerchi ispolo shokeloa ispolo shokeloa ispolo shokeloa ya haider erniver pachchik haider erniver pachchik ispolo shokeloa ispolo shokeloa ispolo shokeloa ya haider erniver pachchik haider erniver pachchik bilbilan nilernuke engaza tukhmerale hedede gohumasat hedede gohumasat hedede gohumasat yar gortin va khagale gortin va khagale hedede gohumasat hedede gohumasat hedede gohumasat yar gortin va khagale gortin va khagale Aprek shot. Մենք խնդրում ենք բոլոր հետևորդներին, մեր հերոստատիտողներին, մեր այս տարածքում ով կա կանչեք, բարձր ծափարենք, ծափարում ենք ձեզ, ձեր կամքի համար, ձեր նվիրումի համար, իրականում, ինչի մասին էր երգը, մոտավորապես հասկացանք. Իրան բացելու համար մեզ ժամանակ է հարկավոր, բայց երկու բառով, հա, ընդամենը երկինքը ամբեց անձրև պիտի գա, սիրային խաղիկներ է։ Աղջիկ ջան, արի ստվերի տակ։ Հա, խոստացել էի, որ հետս գալու ես, բա ուր ես։ Հա, հա, բա ուր ես։ Շատ լավն էր, շատ ինձ դուր եկավ, վաղը, ժամը… Ժամը 19:00, չուշանակ մենք միշտ ժամանակին ենք սկսում։ Տեղը։ Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոն։ Ահա։ Տոմսերի համար, այսինքն տեղերի համար, եթե մինչև այս պահը հասցնեք վերջի տոմսերը, հասցնեք ձեռք բերել, ամեցեք, գտեք մեզ, դիմեք մեզ, կարող եմ հեռախոսահամար ասել։ Ես հեռախոսահամար, դուք գիտեք, որ գերզարգացած վիճակում ենք մենք հիմա հայերով գտնվում, եթե ունեք սոցկայք, Facebook կամ Instagram ունենք, նորաթիվ կսենդը։ Խնդրեմ։ Ունենք եվ Facebook-յան էջ եվ Instagram-յան էջ, մեզ կարող են գտնել Նուբար Folk Ensemble անվամբ, եթե փնտրեն մեզ, միշտ օնլայն ենք, միշտ հասանելի ենք, կարող ենք պատասխանել յուրաքանչյուրի նամակներին։ Նուբար հայավանդական երգի պարի խումբը ունի վաղը հրաշալի համերգ, խումբը ունի նաև փոքրիկների խումբ, որոնք նուբարիկներն են, ովքեր թե պարի թե երգի դասընթացների են գալիս, այդտեղ նույնպես հա բաց է ընդունելությունը։ Այո, ովքեր ցանկություն ունեն, գալիս են, այս անգամ սովորաբար մենք հայտարարում ենք, ասենք միշտ առաջարկել ենք, որ 10 տարին լրացած երեխաները դիմեն, բայց ավելի փոքրիկ են, ավելի փոքր տարիքից փորձեցինք սկսել, որովհետև այդ տարիքի դիմողներ եղան մի քանի հոգի, ասենք ինչու՞ չէ։ Ձևավորվեց փոքրիկների թի։ Եվ իրենք իրենց անվանեցին նուբարիկներ, հենց իրենց ընտրություններ։ Ես կցանկանայի, որ նուբարիկները շատ-շատ լինեին, շատ լինեն հետաքրքրվողները, թե ազգագրական, թե ժողովրդական, թե հայրենասիրական, թե կոնկրետ ուղղվածություններ ունեցող պատմական երգի պարի վրա, որովհետև այն ինչը, որ թողել են մեզ մեր պապերը, դա պետք է խնամքով պահել և տալ հաջորդ սերունդին։ Շնորհակալություն հրաշալի կատարման համար եւս մեկ անգամ, ուզում եմ մի տեսահոլովակ դիտենք, որը Հայկո ջան կոչվում։ Կաս կպատմեք այդ տեսահոլովակի մասին։ Ուրեմն այս Հայկո ջանը սա իմ համեստ բանավակչական աշխատանքի։ Ու ես ուզում եմ աղջիկներից ճշտեմ, դուք մեր հետ համաձայն եք, չէ՞, որ ես եւ Լուսինեն հիմա զրուցում ենք ինչ որ թեմաների մասին։ Դուք շատ սիրուն եք, կտեսնեք հեռուստացույցով։ Լուսինե ջան, ներողություն, համեցեք։ Իմ համեստ բանավակչական աշխատանքների արդյունքներ Հայկո ջանը, որը մենք ներկայացրեցինք մեկ ժամանոց երաժշտական ֆիլմի տեսքով, Կարնո Ջավախյան մշակույթ, կոնկրետ Ծալկայի տարածաշրջանում նկարահանված, նուբարի մասնակցությամբ, դրա համար մենք մեկնեցինք ներկայիս Վրաստան, բավականին դժվարություններով, չգիտեմ, ահագին, բայց շատ հաճելի օրեր անցան։ Հայկո ջանը համբարձման տոնի պարերքերի շարք է, այսպես էլի սիրային խաղիկների պարերքեր։ Վաղը համազգային թատրոնում Նուբար երգի պարի ավանդական խումբը կունենա սիրուն համերգ, նաև նուբարիկներն են մասնակցելու, այնպես որ եթե տոմս ձեռք եք բերել, շատ շնորհակալություն, իսկ եթե չէ, դեռ ունեք ժամանակ, համազգային թատրոնը գտնվում է Թատերական ինստիտուտի մեջ, հենց այնպես որ շատ հեշտ է տոմս ձեռք բերելը։ Իսկ Նուբար հայ ավանդական երգի պարի խմբին կարող եք հետևել Instagram-ի և Facebook-յան էջերով, Նուբար Folk
ensemble. Anglerin, anglerin, latinatar. Հայերեն էլ կարող են գտնել։ Հայերենով էլ Facebook-ում։ Ահա, շատ սիրուն է ամեն ինչ։ Հետո չասեք, սուրճ չասեցիր։ Ես ասել եմ։ Ասաց։ Լուսինե ջան։ Աջան։ Վաղը մարդուն ձեզ ամենագեղեցիկ համերգը, ամենասիրուն օրը, թող շատ երկար տևի, մեկ վարկյանում անցնի ձեզ համար համերգը ու բերեք, բերի ինչ-որ քաղելու հնարավորություն, ինչ-որ նորի հնարավորություն, ամեն համերգը հաջորդի, հաջորդ համերգին և նոր թեմաներով, ոգեշնչված, լավ էներգիայով, լավ դրական լիցքերով։ Կխնդրեմ մեր հեռուստադիտողին ասեք այն հայտարարությունները, որոնք որ կարևոր եք համարում հայ ազգագրական, ժողովրդական և կոնկրետ ուղղություն ունեցող երկի պարի մշակույթի մեջ, հա։ Եթե կա հայտարարություններ, հայտարարությունները ձեր արեք, մեծ սիրով մեր եթերը ձեզ ենք տրամադրում, այս տեսախցիկին դիտում է ամբողջ հայ ազգը։ Ուրեմն ես այսպիսի մի կարգախոս ունեմ, ճանաչենք, սիրենք, գնահատենք մերը, ուրիշներինը կհասցնենք, եթե մենք մեզ չսիրենք, մենք մեզ չճանաչենք ու չգնահատենք, ոչ ուրիշը մեզ կսիրի ու կգնահատի, ոչ էլ մենք կարողանանք ուրիշին ճիշտ սիրել ու գնահատել, մնացածը սուտ է։ Իսկ սիրելու համար ճանաչել է պետք, ինչքան շատ ճանաչենք մեզ, այդ ինքնաճանաչման ճանապարհը մի քիչ փշոտ է, բայց շատ կարևոր։ Մենք պիտի ինքներս մեզ ճանաչենք, մենք պիտի իմանանք մեր հարստության տեղը, պիտի իմանանք, պիտի որովհետև օրինակ Համշենը տեսնելուց հետո ես ավելի շատ կապվեցի այդ երգերին, Դերսիմը տեսնելուց հետո մենք ուրիշ ձևով մոտեցանք Դերսիմի երգերին, Կարին տեսնելուց հետո Ջավախքին ուրիշ կերպ սկսեցինք վերաբերվել, այնպես որ արմատներին կարճած մնալը դա առավելություն է, ոչ թե հակառակը։ Ինչքան արմատներին մոտ ենք, ինչքան մենք մեր ինքնությանը մոտ ենք, ինչքան ճանաչում ենք, այնքան մենք ճիշտ մարդ ենք, ինչքան ճիշտ հայ ենք, այնքան ավելի լավ մարդ ենք։ Չեմ ասում, որ ոչ հայերը լավ մարդիկ չեն, չէ, ես կոնկրետ հայ տեսակը նկատի ունեմ, լավ հայը ինքնաճանաչությունը տեղը հայն է, որը իր արմատները լավ գիտի, հնարավորինս շատ գիտի իր հայրենիքի մասին, իր երկրի մասին, համաշխարհային մշակույթ իմանալը լավ է, դա առավելություն է, բայց նախ առաջինը, որովհետև առաջինը մերը, հարևանին ինչքան էլ սիրես, քո հորից շատ չես սիրի։ Շատ են ժողովրդական խոսքեր են, մեր հաղորդումների մեջ հատված ենք ունենում, ես ժողովրդական ասույթներ եմ ասում, մեր հյուրերը մեկնաբանում են ու շատ ուրախանում եմ, որ շատ միամիտ կերպով ինձ ժողովրդական խոսքեր են գալիս ու սեյվ արինում միտեղ, մի օր անպայման կխոսենք դրա մասին։ Ես շատ շնորհակալ եմ մեր տաղավար գալու, ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար, դուք շատ սիրուն եք, շատ հրաշալի երգեցիք և հեռուստադիտողի և իմ տրամադրությունը բարձր պահեցինք, այսինքն կարելի է ասել, որ ստացված է մեր այսօրվա հանձնարարությունը, կատարված է, ձեզ տվել ենք պոզիտիվը, դրականը, ճիշտ ինֆորմացիան, որտեղ կարելի է ինչ լսել, ինչ տեսնել։ Հետևեք մեր թողարկումներին ամեն օր, մենք ձեզ շատ-շատ ենք սիրում, սիրում ենք նաև մեր հաղորդման գլխավոր ուղանավոր Արլիամ Կետլովին, որ իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում և ունի ժամանակակից տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային հայգիներ, սիրելի հեռուստադիտողներ, Արլիամ Կետլովը առցանց հարթակ է, որտեղից կարող եք ձեռք բերել բնական հյութերի տեսականի, խնձորի տեսականի, մեղր, չիր և շատ ավելին։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հովանավոր Սովրանո ընկերությանը, ով ներկայանում է բալկոնի ապրանքանի շով Հայաստանում արդեն 24 տարի։ Բալկոնին վաճառվում է նաև Արցախի խանութներում, այնպես որ վստահությունը ունի հայերի կողմից, որովհետև բալկոնին որակի հետ կատակել չի սիրում, այնպես որ մենք քեզ շատ ենք սիրում բալկոնի։ Սիրելի հեռուստադիտողներ, հաճախ արեք սիրո խոստովանություն, ժպտացեք, իսկ մենք կհանդիպենք երկու շաբթի։ Լավ հանգստյան օրեր ձեզ։